Ալեն Սիմոնյան, երրորդ խոսափողը միացրեք, խնդրեմ։ Հարգելի գործընկերներ, հարցս վերաբերվում է ընտրություններին ազգային ժողովի։ Երեք տարբեր կարծիքներ հնչեցին մեր գործընկերների կողմից։ Այսօր նույնպես լրագրողների հետ զրույցներում մեր Բարգավաճ Հայաստան կուսակցության կներեք Ծառուկյան Դաշինքի կողմից ներկայացուցիչներ, ինչպես նաև հանրապետական մեր գործընկերները տարբեր կարծիքներ հնչեցրեցին։ Ես կուզեմ իմանալ, պարոն վարչապետ, արդյոք կա որևիցե հստակեցում այդ հարցում, կա բանակցություն, լինելու են բանակցություններ, լինելու է որևիցե փաստաթուղթ և ընդհանրապես ինչ փուլում է գտնվում և ինչ ենք մենք տեսնելու մոտ ապագայում։ Շնորհակալություն։ Ձեր հարցին պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալություն։ Պարոն Սիմոնյան, երեք հանդիպման ընթացքում ազգային ժողովի նախագահի աշխատասենյակում տեղի ունեցած, որին ազգային ժողովի նախագահը անձամբ ներկա չի եղել, նրա այդ քննարկումները առանձին են եղել է հետևյալ տրամաբանությունը։ Ես ասել եմ, որ դեկտեմբերին Հայաստանի Հանրապետությունում պետք է տեղի ունենան արտահերթ խորհրդարանական ընտրություններ, և ասել եմ մեխանիզմի մասին, և հանրապետական Ծառուկյան Դաշինք խմբակցությունների ներկայացուցիչները ասել են, որ վարչապետի պաշտոնը թափուր մնալու դեպքում իրենք չեն պատրաստվում վարչապետի թեկնածու առաջադրել, և սա եղել է այն համատեքստում, նաև կարծում եմ, որ մեր գործընկերները հստակ արձանագրել են այն քաղաքական իրավիճակը, որ այսօր առկա է երկրում, և կարծում եմ, որ խելամտությունը ստիպում է, որ երկրորդ մայիսի մեկ անելու գայթակղությանը տրվել է իսկապես անտեղի և ավելորդ կլինի։ Այսօր այո որոշակի նաև մամուլում հրապարակումներ կան, որոնց տրամաբանությունը առնվազն նույնական չէ իմ նշած բովանդակության հետ, և անկեղծ ասած ես դա մեծ խնդիր չեմ համարում, համենայն դեպս Հայաստանի Հանրապետության քաղաքացիների և մեր կառավարության համար կարծում եմ խնդիրներ առաջանում են և կառաջանան նման հայտարություններ անողների համար, որովհետև իմ կարծիքով 2018 թվականի մայիսի 1-ին ես այս ամբյոնից էլ ազդարարեցի քաղաքական որոշ ուժերի ինքնասպանություն գործելու փաստի մասին, և կարող եմ ասել, որ ցավալիորեն ինքնասպանությունների շարքը շարունակվում է։ Ուք ցանկանում եք արձագանքել, միացրեք երրորդ խոսափողը։ Եվ մեկ ճշտում, դուք ասացիք Ծառուկյան Դաշինք և հանրապետական կուսակցություն, իսկ դաշնակցություն կուսակցության հետ եղել է։ Դաշնակցության ներկայացուցիչն էլ ասվածի հետ համաձայնվեց։ Այո, շնորհակալ եմ։